Կորիս դեմոկրատիուլի չարտուլովիս սենտրշի գուգուլի մաղրածը կարտուլի ոցնեմիս ախլգազղդուլ պրտաս չեղտա շեխոդրազը սավուբարի իղո ախլգազդեպիս ռոլզը պոլիտիկա շտեմատ ծինաս արջևնու չարտուլովազը։ Մաղրածիս կանցխադեպիտի Չուենի մծտելովա արիսիս, ռոմ հաչելեմա մետմա ախալգազդա միցոտես, ռատոմա նուշտելովանի ախալգազովիս չարտուլովա, սազոգադորը պոլիտիկուր ծխորեմաշի ռահունդա գաղաք էտոնի միստույսրու արդարչեն իներտուլի ախալգազդեպի, դա ի Մուդմիվադ ու մարդավ տասետի տիպիս չէ խոդրեպց։